ասենք փառք Աստծուն, որ Աստված կյանք տվեց, ապրելու իրավունք շնորհեց, եւ մենք այսօր նորից ծիրոջ առաջ ենք միասին Աստծո Սուրբերի հետ։ Շնորհակալ եմ Աստծուց, Տերը միշտ կյանք է տալիս, ես կարծում եմ մենք բոլորս էլ պետք է ամեն օր այդ գոհության շնորհակալության աղոթք ունենանք, եղբայրներ, քույրեր, որովհետեւ Աստված մեզ ամեն բանից առաջ ապրելու իրավունքն է շնորհում, դա ամենաթանկ բանն է կյանքում։ Եվ լավ կլինի, որ իսկապես այդ խորհուրդը մեզ շատ խորը բացվի, ամեն օր գոհության աղոթք բարձրանա։ Դու գնահատես Աստծուն, Աստծո արածը քո կյանքում, գնահատես այն օրհնությունը, որ տվել է քո ընտանիքը քեզ, որ տվել է քո գործ աշխատանքը, եկեղեցին, եղբայրներին, քույրերին, որոնք Աստծո սիրով են լցված, այս ամենը գանձ է, Աստծո ողորմություններն ու շնորհն է։ Փառք Աստծո, մենք մեր սրտերը նվիրել ենք Տիրոջ, ինչ էլ կլինի, կտկարանաս, կընկնես, կհուսահատվես, կկարողանաս խոսքը պահել, չես կարողանա խոսքը պահել, բայց մի կարևոր բան, դու սիրի Աստծո օրենքը, Աստծո խոսքը սիրի և պինդ բռնի, և գնա Հիսուսին, մի նայի, անգամ քո տկարություններին և անկումներին, բոլորովին մի անդրադարձի, կարևոր, որ դու գնաս Հիսուսին, և պինդ բռնես Աստծու խոսքը։ Պողոս առաքյալը գրում էր այդպես Տիմոթեոսին, հորդորում էր, ասում էր, արդուին որդիակ զորացիր այն շնորհքով, որ Քրիստոս Հիսուսումն է։ Նա հորդորում էր, որպեսզի մենք զորանանք այդ շնորհքով, եղբայրներ, քույրեր։ Հիմա հոգևոր կյանքում շատ բան կպատահի, շատ խնդիրներ կառաջանան, բայց Աստված ուզում է, որ մեր սիրտը ուղղվի իրեն և մենք Աստծո սիրով լցված այսպես ապրենք իր համար, մեր սրտերը, մեր կյանքը նվիրաբերելով Տիրոջը փառավորենք, երկրպագենք և իսկապես ինչ էլ որ պատահի մեզ հետ մեր կյանքի բոլոր օրերի մեջ, մեր հայացքը Տեր Հիսուսից չկտրվի, Աստծուց չկտրվի, միշտ երկինք նայենք, միշտ վեր նայենք, մեր փրկչին նայենք, որովհետև կյանքի աղբյուրը ինքն է։ Մենք մարդ ենք, եթե մենք մեզ նայենք, մենք լեցուն ենք մեղավոր բնությունով, տկարություններով, տերություններով, պակասություններով, մենք մեզ նայեցինք, մենք միմյանց նայեցինք, խնդիրներ կունենանք, իրար նայեցինք, հուսահատություններ կապրենք, մեզ նայեցինք, կտկարանանք, մենք մարդ ենք, թերություններով լեցուն, բայց երբ որ Հիսուսին ես նայում և նրա փառավոր ներկայությունը, սուրբ ներկայությունը իջնում է քո սրտի մեջ և դու լցվում ես իր ներկայությամբ, քո ներսը փոխվում է։ Եղբայրներ, քույրեր, ուզում եմ ասել, ինչքան է պատահել մենք հուսահատված, տկարացած, անգամ մեր թերությունների ու տկարությունների մեջ, եկել ենք պաշտամունքի, նույնիսկ եղել է դեպք, որ վերջին որոշումով, որ Տեր, այս անգամ էլ եթե մեկը ինձանից քրիստոնյա դուրս չի գա, ես այն մարդը չեմ, չի ստացվում իմ մոտ, չեմ կարողանում քո խոսքը պահեմ, քո պատվիրանները պահեմ, և այդպես հուսահատությունով եկել ենք, և հանկարծ փոխվել է մեր վիճակը, Աստծուն ներկայությունը իջել է մեր սրտերի հոգիների մեջ, մեր կյանքը փոխվել է, բժշկվել ես, ազատագրվել ես, սիրտը լցվել է երկնային խաղաղությամբ, Հիսուսի սուրբ հոգու ներկայությամբ, և փոփոխություն է առաջացել, ու դու փոխված ես գնացել, ժողովից առաջ մտածում էիր քո մոտ ոչինչ չի ստացվում, ժողովից հետո ասում ես, որ Հիսուս քո փրկիչն է, քո Տերն է, և պինդ ես բռնել ժողովից հետո Հիսուսին, սիրտդ լցվել է նրա սուրբ ներկայությամբ, փոխված գնացել ես։ Ես հիշում եմ նման մի դեպք, եթե չմիացնում մեր երիտասարդ եղբայրներից մեկը, եկել էր, պարզվեց, որ հետո ինքը ժողովից հետո վկայեց, մոտեցավ արցունքները աչքերին, ասեց Ռոբերտ եղբայր, այսօր ես եկել էի, որ տեղյակ պահեմ, որ իմ մոտ ոչինչ չի ստացվում և ես գնալու եմ, եկեղեցուց գնալու եմ, չեմ կարողանում, Հիսուսին ծառայեմ, այդ օրը տանը վիճել էր, կռիվ, անախորժություն, խնդիրներ, կինը, մայրը, եղբայրը, այնտեղ շատ հարցեր էր առաջացել, և ինքը մեղանչել էր Տիրոջ առաջ, հուսահատված եկել էր, որ հրաժարվեր, ըստ որում եկեղեցու անդամ էր, բայց Սուրբ Հոգով էլ մկրտված չէր, և արդյունքում այդ մի պաշտամունքի ընթացքում այդ դառը սրտով սպասում էր, երբ պիտի ավարտվի պաշտամունքը, որ մոտենա եկեղեցու հովին և տեղյակ պահի իր հրաժարականի մասին, որ իր մոտ չի ստացվում և ես գնում եմ եկեղեցուց, Աստծուց հեռանում եմ։ Երբ որ հավաքույթը վերջացավ, Տերը այցելեց այդ հավաքույթի ընթացքում, ոչ ոք չգիտեր իր ապրումների մասին, իր զգացմունքների մասին ոչ ոք չգիտեր, իր այդ օրվա գործած մեղքերի մասին էլ ոչ ոք չգիտեր, բայց Տերը գիտեր, Տերը տեսել էր, Տերը գիտեր, որ այստեղ կա մեկը, որը իր կարիքը ունի
Եվ այդ օրը Տեր Հիսուս այցելեց այդ մարդուն, թերևս հիմա գուցե կա էլի մեկը, երկուսը, երեքը այստեղ, որ եկել է այդ սրտով, այդ հոգեբանությամբ, եթե ոչ ոք չգիտի, անգամ եկեղեցու հովիվը չգիտի, սպասավորները չգիտեն, բայց Հիսուսը գիտի քեզ, նա գիտի դու ինչ ապրումով, ինչ զգացումով ես եկել, այդպես պատահեց մեր եղբոր հետ, Տերը իրան այցելեց ժողովի ժամանակ, Սուրբ Հոգով մկրտվեց։ Հենց այդ ժողովին, որտեղ ինքը կոտրված էր, այն ժողովին, որտեղ ինքը հուսահատված էր, եւ չկար էլ հույս, հավատք չէր մնացել իր մեջ, եւ եկել էր, որ հրաժարական տար, Տերն այցելեց հենց այդ վիճակի մեջ, եւ իր Սուրբ Հոգով լցրեց։ Ես անգամ մոտեցավ ոչ թե հրաժարականի մասին հայտնելու, մոտեցավ ասեց, ես ինչ կատարվեց ինձ հետ, ես Սուրբ Հոգով մկրտվեցի, ես միշտ լավ վիճակ ունեի ժամանակներ, ձգտում էի Հիսուսին, կարդում էի, աղոթում էի, հույս ունեի, որ վիճակս այսօր լավ է, ինձ Տեր, տուր քո Սուրբ Հոգին, բայց ի տարբերություն մեր մտածելակերպի եւ այդ եղբոր տրամաբանության, Տեր իրեն այցելեց այն ժամանակ, որտեղ ինքը կորցրել էր իր բոլոր հույսը իր վրա, իր անձի վրա, եւ ինքը տկարություններով էր պաշարված այդ օրը, եւ պարզվում է, որ վիճակները չեն որոշում, այլ սրտի փափագը, այլ հավատքն է որոշում, այլ Աստծո սերն է որոշող, թեկուզ քո վիճակն էլ չի ներում, գուցե հուսահատվել ես եւ դու քո վրա էլ հույս չունես եւ անգամ չես կարողանում ասես Հիսուս ինձների, բայց որոշում ունես, որ գնաս Հիսուսից, որովհետեւ չես կարում իրեն ծառայես, այստեղ որոշողը արդեն Աստծու հավիտենական սերն է, Աստծու շնորհն է, Աստծո շնորհքը, որ հայտնվում է քեզ իր Սուրբ ներկայությամբ, իր Սուրբ Հոգու զորությամբ, օծությամբ եւ քեզ լցնում է իր ներկայությամբ, եւ դու տեսնում ես, որ հենց այդտեղ, այդ պահին դու տեսնում եւ համոզվում ես, որ կյանքը քո մեջ չի, այլ Հիսուսի մեջ է, որ իջավ քո մեջ, իր Սուրբ Հոգու մեջ է, որ նա ուարկեց քեզ եւ դու փոխվեցիր։ Կյանքը քո մեջ չի, կյանքը նրա մեջ է, կյանքը մեր մեջ չի, կյանքը նա է, եւ երբ որ նա կյանքը հայտնվում է, մեր վիճակը փոխվում է։ Վիճակները չեն որոշում, Աստծո հավիտենական սերն է որոշում, Աստծո հավիտենական շնորհն է որոշում, որ կա քեզ համար, փառք Աստծո, եղբայրներ, քույրեր, մենք գոհանանք Աստծուց։ Ես ուզում եմ Աստծո խոսքից մի դեպք կարդալ, Ղոկասի ավետարանում գրված մի հատված, որտեղ 18-րդ գլխում Ղոկաս ավետարանի չգիրում է հետևյալ դեպքը եւ ասում է հետևյալը, 18 խոսքից գրված. Եվ մեկ իշխան հարցրեց նրան եւ ասեց, բարի վարդապետ, ինչ գործեմ, որ հավիտենական կյանքը ժառանգեմ։ Հիսուսն էլ նրան ասեց, ինչու ես ինձ բարի ասում, ոչ ոք բարի չի, բայց մեկ Աստված, պատվիրանքները գիտես, մի շնանար, մի սպանիր, մի գողանար, մի սուտ վկայիր, պատվիր քո հորը եւ մորը, նա էլ ասեց, այդ ամենը իմ երեխայությունից պահել եմ։ Հիսուսն էլ, երբ որ այս լսեց, նրան ասեց, մի բան տակավին պակասե քեզ, ամեն ինչ որ ունես ծախիր եւ աղքատներին տուր եւ գանձ կունենաս երկնքում եւ եկ հետեւիր ինձ։ Նա էլ այս լսելով տրտմեց, որովհետեւ սաստիկ հարուստ էր։ Հիսուսն էլ, երբ որ նրան տրտմած տեսավ, ասեց, ինչքան դժվար է, ինչքան դժվար կմտնեն Աստծո արքայությունը նրանք, որ ստացվածքներ ունեն, որովհետև ավելի հեշտ է, որ ուխտը ասեղի անցքով անցնի, քան թե հարուստը Աստծո արքայություն մտնե։ Մյուս մեկնության մեջ, մյուս ավետարանում գրված է, որքան դժվար է նրանց համար երկինքը մտնել, որ իրենց հույսը դրել են հարստության վրա, հույսը դրել են հարստության վրա։ Եղբայրներ, քույրեր, փառք Աստծո, այստեղ մի դեպք է նկարագրված, որտեղ այս անձնավորությունը մոտեցավ Հիսուսին եւ հարցրեց, ասեց, բարի վարդապետ, ինչ անեմ երկնքի արքայությունը ժառանգեմ։ Եվ Տերը նրան ասեց, պատվիրանքները եթե գիտես, բոլորը կատարիր եւ կփրկվես, ասեց, այդ ամենը մանկությունից ի վեր պահել եմ։ Մանկությունից ի վեր, իսկապես մենք գիտենք, որ այդ անձնավորությունը մանկությունից ի վեր Աստծո խոսքը սիրել էր, պահել էր, եւ փրկության կարիք ուներ, նախանձավորություն ուներ եւ սպասում ուներ, ինքը իսկապես իրապես ուզում էր փրկվել, նա ուզում էր ժառանգել երկնքի արքայությունը, եւ որպիսի ժառանգի երկնքի արքայությունը, եղբայրներ, քույրեր, նա պատվիրանները պահել էր, Աստծո խոսքը պահել էր մանկությունից ի վեր, բայց եկել էր մի պահ, հանդիպել էր Տեր Հիսուսին եւ հարց էր տալիս,
Եվ Տեր ասում էր, եթե այդ բոլորը կատարես կփրկվես, ինքն էլ վստահաբար ուրախությամբ մխիթարված իր ներսում, իր հոգու մեջ ասեց Տեր, ես պահել եմ, էլ ինչ է ինձ պակաս։ Տեր Հիսուսը մատը դրեց մի կետի վրա եւ ասաց քեզ մի բան պակաս է։ Գնա ունեցածը ծախիր, դուր աղքատներին, արի իմ հետևից։ Մենք հասկանում ենք, եղբայրներ, քույրեր, որ Տեր Հիսուսի նպատակը այս մարդուն աղքատացնելը չէր։ Տեր Հիսուս իրականում նպատակ չուներ այս մարդուն զրկել իր հարստությունից։ Նա չէր ուզում այս մարդը աղքատ դառնա կամ իսկապես վաճառի եւ գա իր հետևից։ Իրականում Հիսուսի միտքը դա չէր։ Ինչպես նաև տիրոջ միտքը չէր Զաքեոսի պահի մեջ, երբ որ Զաքեոսին հանդիպեց, Տերը նույն իրավիճակն էր, բայց Զաքեոսին այդպես չասեց, երբ որ Զաքեոսը հանդիպեց տիրոջը, ինքնաբերաբար նրա սիրտը փոխվեց, եւ ինքն ասեց, որ հարստարել եմ չորեքպատիկ կհատուցանեմ։ Աստծուն ներկայությունը փոխեց Զաքեոսի սիրտը։ Տեր Հիսուսը այս մարդուն մի բան ասեց, որը շատ դժվար էր մարդու տեսանկյունից, բայց իրականում հասկանում ենք, որ Հիսուսի նպատակը իսկապես նրան աղքատացնելը չէր, ինչպես Աստծո նպատակը Աբրահամի զավակին Իսահակին վերցնելը չէր։ Իրապես Աստված չէր ուզում Իսահակի մահը, իրապես չէր ուզում, բայց Աբրահամին ասեց՝ «Բեր զոհի»։ Ուզում էր վիրահատություն կատարեր Աբրահամի կյանքում։ Նույն վիրահատությունը Տեր Հիսուսը ուզում էր կատարել այս հարուստ պատանու կյանքում։ Կար կապվածություն։ Ես ուզում եմ այսօր մեր ուշադրությունը դարձնենք բոլոր այն կապանքների, այն կապվածությունների վրա, որ կարող է այսօր լինի մեր սրտերի մեջ, որպես քրիստոնյաներ, որպես հավատացյալներ, որպես Աստծո զավակներ, թերևս եկեղեցու անդամ ենք, Սուրբ Հոգով լեցված ենք, հավատարիմ ենք շատ բաների մեջ, նվիրված ենք, ծառայում ենք Աստծուն, ծառայում ենք եկեղեցում, հավատարիմ ենք Աստծո խոսքի բոլոր սկզբունքների մեջ, բայց հնարավոր է, որ իմ կամ քո սրտում լինի մի կապանք, մի բան, որի հետ քո սիրտը կապված է, եւ դա պատճառ լինի, որ դու փրկության հարցում ունենաս բարդություն, ունենաս դժվարություն, լինի կապանք, սիրտդ կապված լինի մի բանի հետ։ Եղբայրներ, քույրեր, սա շատ կարևոր բան է։ Տիրոջը լինել հավատարիմ, նվիրված, ծառայել Տեր Հիսուսին, հոգևոր կյանք ապրել երկրի վրա հրաշալի է, բայց կամ պահեր, երբ որ մարդու սիրտը իր ներսում ունի կապվածություն։ Եվ ես ուզում եմ մենք խոսենք այս կապվածությունների մասին։ Ինչ կապվածություն կա քո սրտի մեջ այսօր, որտեղ են այդ կապվածությունները։ Չներելու մեջ, չզիջելու մեջ, չհանդուրժելու մեջ, ինչ որ բաներ ունենալու, որ դու շատ սիրում ես, թանկ է քեզ համար, եւ չես կարում զոհես Հիսուսի ոտքերի մոտ։ Ես հիշում եմ մի ցավալի դեպք, մեր եկեղեցում մի քույրիկ ունեինք, մեծահասակ էր, 60-ն անցեր, հիվանդացել էր, եւ այդ հիվանդության ժամանակ արդեն եկել էր մի պահ, ինքը չեմ հիշում, ինչ-որ մի անձնավորության հետ խնդիր ուներ, խռովել էր, իրեն վիրավորել էին ծանր, ինքը չէր ներում, շատ ծանր իրավիճակ էր, չէր ներում։ Սպասավորներից մեկը գնացել էր և խոսել էր հետ, ասել էր՝ «Քույրիկ ջան, ների, որպեսզի փրկություն ունենաս, ների, որովհետև եթե հիմա հիվանդ ես, եթե դու մահանաս, դժոխք կգնաս, եթե չներես»։ Եվ շատ դառը հոգի ուներ, դառը վիճակ ուներ։ Գիտեք ինչ էր պատասխանը, եղբայրներ, քույրեր։ Ասել էր՝ «Դժոխք կգնամ, բայց չեմ ների»։ Եվ այտենց մահացավ։ Եվ այտենց մահացավ, եղբայրներ, քույրեր։ Մի շաբաթ հետո մահացավ և չներեց։ Բայց այդ օրը սպասավորին ասել էր՝ «Դժոխք կգնամ և չեմ ների»։ Սա կապվածություն է, չներելու կապանք, չի ներում, սիրտը խստացել է, զեղչ չկա, մեղավորության գիտակցություն չկա, չներելը կապված է նաև հպարտության հետ, մեծամտության հետ, ինքնարդարացման հետ, դու քեզ արդար ես համարում, ուրիշներին մեղավոր ես համարում, վիրավորել են, էլ ոնց կլնի, քո եսը վիրավորվել է, դա Աստված է թույլ տվել։
Տերը թույլ է տվել, Տերը գիտի քո սիրտը, ճանաչում է քեզ, քո միտքը, քո զգացմունքները, քո ապագան հոգևոր ընթացքը գիտի Տերը, հաշվի առնելով քո հոգևոր ընթացքը, քո բոլոր խնդիրները նա թույլ է տվել փոքրիկ միջամտություն, որպիսի քեզ վիրավորեն եւ դու սովորես ներել։ Դու սովորես ներել։ Այդպես եղավ, որ ես քույրերից մեկին ասացի. Աղոթքանում ես, ասեցա, ողորմություն, պաշտամունքների մասնակցում ես, ամեն ինչ, ասի ամեն ինչ գիտես, բայց ասի մի բան չգիտես, թշնամուն ներել չգիտես, չես սովորել, քո թշնամուն, որովհետև ինքը ասում էր, բոլորը դարձել են ինձ թշնամի, եկեղեցու հովից սկսած, բոլորը իմ թշնամիներն են, այդպես էր ասում, եւ մահից առաջ, այդպես եղավ, վերջի օրը, արդեն դժվար իրավիճակ էր, վերջը կանչել էր հարևաններից մեկին, որին էլի վիրավորել էր, հաշտվեց, հետո նոր Տերը վերցրեց, խաղաղվեց, հաշտվեց եւ Աստված վերցրեց իրեն։ Եղբայրներ, քույրեր, ինչ կա մեր սրտերում, ինչ կապանքներ, ինչ շղթաներ, աշխարհասիրություն, մեղքի կապանք չներելու, չզիջելու, չհանդուրժելու, մեղսալի հակումներ, մեղսալի ցանկություններ, այդ բոլորը կապանքներ են, մի բան սիրում ես, մի բան կուրք է քո մեջ, եւ դու գերի ես, եւ դու ստրուկ ես դրան, եւ չես կարողանում թողնել, զիջել, հանդուրժել։ Թերևս լավ քրիստոնյա ես, հոգևոր ընթացք դել նորմալ է ընթանում, բայց այդ կապանքը փոքրիկ, միշտ հիշի, Հիսուսը տեսնում է եւ մատը դրել է դրա վրա, որ դու բժշկվես։ Մեր բոլորի կյանքում կարող է դա պատահի։ Գիտեք, եղբայրներ, քույրեր, հոգևոր կյանքի ընթացքում դա կարող է առաջանա, դու կարող է հիմա չունես, նախկինում չես ունեցել, հիմա նոր ծիլ է տվել, հիմա նոր է առաջացել այդ կապանքը, մի բան սիրել ես, հակում է առաջացել քո մեջ, մի բան ցանկալի է դարել, հիմա նոր, միջև էդ դու առողջ հոգևոր կյանք ես ապրել, դա նույնիսկ քո տարիքի հետ կապ չունի, քո հոգևոր վիճակի հետ կապ չունի, եւ պատահում է դա հոգևոր կյանքն է, այդպիսին իր տեսակով կարող է մի բան լինի, առաջանա եւ դու հանկարծ ունենաս այդ կապանքը եւ քո սրտի մեջ խնդիր առաջանա եւ արգեր կլինի քո փրկության կամ առնվազն Աստծո հետ ունեցած քո սովորական առօրյա ընթացքի մեջ դա արգեր կլինի։ Թող Աստված օգնի, մենք խորապես զղջանք մեր սրտում եղած այդ բոլոր խնդիրների առումով եւ աղոթք բերենք Տիրոջը, որ Տերը այցելություն անի եւ ասենք, Տեր, քննիր իմ սիրտը, Դավիթի նման, ինչպես ասում էր, եթե չար ճանապարհի մեջ եմ, ինձ քո շավիղների մեջ ուղղիր, հիմա թող Սուրբ Օքին օգնի այս պահի, այս պարագայի մեջ, եթե մեր մեջ, ներկաներիս մեջ կա նման մի խնդիր, որ արգելք է Աստծո հետ հարաբերության, արգելք է Աստծո ներկայության մեջ գալուն, արգելք է փրկության, եւ դու սիրում ես, կապված ես, չես ներում, չես զիջում, չես հանդուրժում, խրով կամ մեջդ խաղաղություն չունես, Աստծո խոսքի հետ հաշտ չես, եւ տրտունջ կամ մեջդ ազատագրված չես, արի Հիսուսին, արի Հիսուսին, Տերը գիտի, եթե դու հուսատություն ես ապրում, Տերը գիտի, ինչպես այդ երիտասարդին, այդ օրը Տերը այցելեց իր որոշման մեջ, ոչ թե հաստատեց, այլ օրհնեց, Սուրբ Հոգով լցրեց, ներեց, փոխեց վիճակը, Տերը պատրաստ է ինձ ու քեզ այսօր բժշկելու։ Կանգնենք աղոթքի, եղբայրներ, քույրեր, մեր սրտերը բացենք Տիրոջ առաջ եւ ասենք, Հիսուս, ես քո կարիք ունեմ, ես քեզ եմ ուզում, Հիսուս, քո Սուրբ Հոգով օծիր ու լցրու ինձ, փառք ես, սիրելի Հիսուս։